Շատ կարևոր է դուք Աստծո խոսքի նկատմամբ ինչ վերաբերմունք ունեք։ Մերժում եք Աստծո խոսքը, թե ամբողջ սրտով ընդունում։ Ստեղից է կախված ձեր ամեն ինչը։ Ուշադրություն դարձրեք, չէ՞, որ Ադամն ու Եվան որ մերժեցին եւ ինչ կատաստրոֆիա տեղ ունեցավ։ Հիմա ձեր կյանքում Աստծո խոսքը մեղքի բնությունից զորավոր է։ Աստծո խոսքը մեղքի բնությունից զորավոր է։ Ես դա կապացուցեմ Սուրբ գրքով։ Նայեք ինչ է գրված։ Եվ ձեր վրա մաքուր ջուր պիտի սրսկեմ, ու պիտի մաքրվիք ձեր բոլոր պղծուներից, ձեր բոլոր կուրքերից ձեզ պիտի մաքրեմ։ Եզեկելի 36:25-ն։ Ավելին ասեմ նոր կտակարանով։ Աստծո խոսքը մարդի ներսը դրսում է պարաթող։ Գրած է, նաև աղեք հողի մեջ ցանված այն է, որ կլսե խոսքը, միտ կառնե, պտուղ կտան, 160-30։ Սա գրված է Մաթեոսի 13:23-ը։ Մարդի ներսը պարաթող չի երբեք, լիքը փշեր, կեղտեր, ամեն ինչ կա մարդի էության մեջ։ Մարդի ներսը պարաթող դարձնում է Աստծո խոսքը, ունի զորություն, որտև գրքում համար կա գրված. «Քո խոսքերը թաքցրեց իմ սրտում, որ չմեղանչեմ քո առաջ»։ Սաղմոս 119:11-ը։ «Քո խոսքերը թաքցրեց իմ սրտում, որ չմեղանչեմ քո առաջ»։ Աստծո խոսքը շատ զորավոր է։ Աստծո խոսքը այնպիսի զորություն ունի, որ ոչ մի տեզերական, երկրավոր եւ մարնավոր ինչ զորություններ ունի, բոլորը Աստծո խոսքի մոտ խափանվում են։ Մենք խոսեցինք, որ Սատանայի խոսքը մտնելով մարդի մեջ ծնեց մեղքի բնություն։ Նույն ձևի, երբ որ մարդի սրտի մեջ, հոգու մեջ մտնում Աստծո խոսքը, սպանում է սերմը քոքանց եւ չի թողում գործելու Աստծո խոսքի սերմը։ Ես Սուրբ գրքում համարգը կարդամ, որ դուք համոզվեք եւ կսե Աստծո թագավորից ինչ բան նմանեցնեմ, կամ ինչ առաքի զանգա բազատենք, մանանեխի հատի նման է, որ հողի մեջ ցանված ատենը երկրի վրա եղած սերմերն ամենապես դիգն է, ու երբ ցանվի կբուսնի եւ ամեն խոտողներ մեծ կլա, մեջ ճյուղեր կարցակի, այնպես որ երկի թրջունները հերիք կլան, անոր շուքին տակ հագչին։ Սա գրված է Մարկոս 4:30-32 խոսքերը։ Աստծո խոսքը կենթանի է եւ զորեղ, ասում է Եբրայցից թուղթը։ Աստծո խոսքը կենթանի է եւ զորեղ, 4:12 խոսք։ Վանզի Աստծո խոսքը կենթանի ու զորեղ, ամեն երկսարի սուրից կտրուկ, կթափանցե մինչև շունչը ու ոգին, հոդվածները, ծուցքը բաժանելու ու քննե ամեն սրտի խորհուրդներ ու մտածմունքները։ Աստծո խոսքը կենթանի է եւ զորեղ, շատ զորավոր է։ Աստծո խոսքը ինչ որ կապեց, կապած ամենում, ինչ որ արձակեց, արձակում է։ Ես եզերքը կառավարում Աստծո խոսքը։ Աստծո խոսքը շատ զորավոր է։ Դրա համար ես ուզում եմ յուրաքանչյուրս կապվենք, սիրահարվենք, տարվենք Աստծո խոսքով։ Մեր ամենօրյա մտածմունքը, մեր ամենօրյա խորհրդածություն լինի Աստծո խոսքը։ Աստծո խոսքը որպես մանյակներ ձեր պարանոցի վրա լինի։ Առակած գրքում գրված է. Երանի այս խոսքը դուք ընդունեք, երանի այդպես լինի ձեր սկյանքի մեջ, եւ Աստված ուրախանա ձեզանով։ Մենք ինչ ասում։ Որդիակ իմ, հորդ խրատը մտի կարա, ու մորդ օրենքը մի մոռնար, քանզի անոնք քո գլխից շնորած պսակ եւ քո պարանոցիդ մանյակներ պիտի լան։ Առակած 1:8-9։ Աստծո խոսքը շատ զորավոր է։ Աստծո խոսքը, դեզիք ինչքան զորավոր է, սիրելիներ, ուզում եմ դրա մասին մի քանի լուրջ խոսքեր, որ գրված է, լուրջ հավատանք։ Ուր որ թագավորի խոսք կա, հոն իշխանություն կա, եւ ով կնանորս էլ թե ինչ կենես։ Ուր որ թագավորի խոսք կա, հոն իշխանություն կա, եւ ով կնանորս էլ թե ինչ կենես։ Ժողովող 8:4։ Եսայի մարգարեն գնում է 55-րդ գլխում, ասում է, ինչպես անձև ու ձյունի երկինքեն կիչնեն, հոն չի դառնար, երկիրը պտղաբեր
Կորոքեն սանկապատ գաբար արգասավոր կենեն ցանողին հունդ ուտողին հաս կտան։ Իմ բերնեն ելած խոսել այնպես պիտի լա։ Ինձի պարա պիտի չդառնա։ Համա իմ կամքս պիտի կատարե։ Ու հաջողությամի գործն է այն բանը, որ համար զանիկ աղրիկեցի։ Եսայի 50:10-11։ Տիրոջ բերնեն ելած խոսքը։ Ում սրտի մեջ մտավ նա կատարելու Աստծո կամքը։ Դու չես կատարելու։ Այն խոսքը, որ գալիս է Մարտի ներսը Սուրբ Հոգին գրում է։ Նայեք, կարդամ, լսեք։ Մարտի սիրտը դառնում է Աստծո տված սիրտը, Մարտի ասում է դառնում է թուղթ։ Եվ Աստված այդ թղթի վրա մելանով չի գրում։ Այդ թղթի վրա գրում է իր Սուրբ Հոգով։ Հայտնի լա, որ դու Քրիստոսի թուղթն եք մեր սպասավորությունով, ոչ թե մելանով գրված, հապա կենթանի Աստծո Հոգիով, ոչ թե քարեղեն տախտակների վրա, հապա սրտի մարմնային տախտակների վրա։ Սա գրված է 2 Կորինթացիս 3:3-ը։ Ինչ միտք ուզում է բերի Սատանան, եւ ով ուզում է բերի, նա ավտոմատ դուրս է թռնում։ Նա չի հասնի նրա մտքի աշխարհը, որտեւ Աստծո խոսքը զորավոր է։ Ինչքան ուզում է գիշերը խավար լինի, կարա ներս մտնի։ Այս լույսը ինքան զորավոր է, դրսի խավարին սպանում է։ Նենց պատերանից է սեվաղը մութը, չի երևում, կարա՞ք մութը գտնեք։ Լպա մանարեք մութը գտեք։ Դեր մեկ ինչ անում լույսը։ Աստծո լույսը, Աստծո խոսքը, լույսը, կյանքի լույսը, որ դու համաձայնվես մտնի քո մեջ, բնակվի քո մեջ իր խոսքը, ասում ա քո խոսքերս թաքցրի մեջ ու չեմ եղանչում։ Ուրեմն մենք գործ ունենք Աստծո խոսքի հետ, գործ ունենք Աստծո հետ։ Մեզ պետք չի վախենալ հին մարդից, մեզ պետք չի վախենալ մեղքի աշխարից, մեզ պետք չի վախենալ Սատանայի հարվածներից, ոչ մի դեպքում։ Մեզ պետք է Աստծո խոսքը մարանա մեր մեջ։ Աստծո խոսքը, տեսեք սիրելիներ, Աստվածաշնչում չկա մի խոսք, որ մեկը մյուսին հակասի։ Այդ կարող է ես ու դու չենք հասկանում, հակասում է, բայց հակասություն չկա։ Հոգևոր աշխարհում հակասություն չկա, ամեն ինչը տեղը տեղին արել Աստված։ Եվ գիտի որ ժամանակի փչեց, նա շատ հրաշալի, նրա խոսքը կյան հոգի եւ կյանքա, իսկ հոգի կյանք բաժանված չի։ Հոգին կյանքը բաժանված չի, դա մեկեյություն է։ Աստծո խոսքը բխում է Աստվածային սուր բնությունից։ Աստծո խոսքը բխում է հավիտենական բարությունից, հավիտենական սիրոյությունից, հավիտենական Աստծուց է բխում։ Նա մի ամբողջություն է։ Կարող է ներգործությունները տարբեր ժամանակում տարբեր են լինում, բայց նա ամենևին մի բան է ներգործում, որ քո մեջ Աստծո կյանք առաջացնի։ Ներգործում է, մուրճի պես հարվածում է քեզ, կոտրում է բոլոր չկոտրված տեղերդ, սրի պես խոցում է, որպիսի սպանի բոլոր մարմնավոր խորհուրդներդ։ Նա սուր է, կրակի պես այրում է այն, ինչ որ չի այրվում։ Նա կարող այրել։ Աստծո խոսքը լույս է, որտեղ հայտնվում է, խավարը զիջում է իրան, խավարը խոնարհվում է, ինչպես Հիսուս Գերգեսացի դիվարին նավից որ իջավ, Գերգեսացի դիվահարը, որ 2000 լեգիոն ուներ, եկավ Հիսուսի ոտեր ընկավ ու երկրպագեց, խավարը երկրպագում է լույսին։ Մի վախեցի, ով երիտասարդ, հաքիր, ես ուզում եմ դու մտնես այդ։ Երբ որ դու ես օվկիանոսում մեկ խոսքի վրա այդպես կկանգնես, Տերը երկրորդ խոսքը կուարգի քեզ։ Երբ որ դու ավելի խորանաս Աստծո խոսքի մեջ, երրորդ խոսքը կբացի եւ կգրի քո սրտի տախտակների վրա։ Դրա համար Աստված ասում է, ով ինձ հավատում է, պետք է իմ խոսքի մեջ ապրի։ Աստծո խոսքի մեջ դու հավիտյան ապահով ես, կամ Աստծո խոսքի մեջ, կամ Քրիստոսի մեջ, դա նույն բանն է։ Աստված ուզում է քո խոս իր խոսքը չարամարես։ Կարող է խելքը չի ասում, բայց մի արամարի։ Աստված անսահման քեզանից իմաստուն ու խելացի է։ Եվ քո մասին, ինչ դու մտածես քո մասին, լրիվ ունայնություն է։ Աստծո մտածելակերպն է քեզ կյանք։ Դու աշխատի քեզանից հրաժարվես, աշխատի քո խելքից հրաժարվես, քո ցանկություններից հրաժարվես, քո բութ ու մութ խելքից հրաժարվես։
անմտությունից հրաժարվես, քո հիմարությունից հրաժարվես։ Եվ գնաս մտնես ամենա իմաստուն, ամենահանճարեղ, ամենափառավորյալ Աստծո խոսքի շնորը գա վրատ։ Դրա համար սիրելի քույրեր եղբայրներ, հավատքը լուրջ բան է։ Նորից եմ կրկնում, մենք էլ ձեր նման ենք եղել երիտասարդ։ Ես որ նոր այդ մեի պաշտամունք ծնգեկած սենյակի անկյունում տան մեջ էր պաշտամունքները։ Լացում ասում, ինձնից մեղավոր մարդ չկա այս աշխարհ, Հիսուս ջան, դու ինձ չես ընդունում, դու ինձ չես սիրում, այ նրանց կսիրես, բայց ինձ չես սիրել, որտեղ ես շատ մեղավոր եմ քո առաջ։ Մի հատ փոքր երեխա տեսիլք էր տեսնեին վրեն, հելա մեր շավարժ եղբայրն, ասես շավարժ պապիկ, ասես այն դռան դեմ չգիտեմ իր անունն ինչա, ասես այն եղբորն ասեք, որ Հիսուս քեզ շատ է սիրում։ Ես որ լսեցի զարմացա, Հիսուս ինձ սիրի, այն էլ ինձի, էլ մի քիչ գլխի մարդ լինի հասկացանք, բայց ինձի, կարծում եք հասկացա, էլի լավ չհասկացա։ Ես չէի հասկանում, որ Աստված ինձ սիրում է։ Եվ ես համոզված եմ, այսօր դուք շատ շատերը չգիտեք, որ Աստված ձեզ սիրում է։ Դուք կարող ա ուղեղով հասկանում եք, որ Աստված սիրում է, բայց հոգով չեք հավատում։ Սիրներ, Աստված ուզում ա մարդին հավատացնի, մարդը ամեն ինչի հավատում ա, որ Աստված կան իրան, բայց չի հավատում, որ Աստված ամենց մի սիրով ա սիրում, մերն ինչ ա, սիրած էակն ինչ ա, քուր աղբոր սերն ինչ ա, ամբողջ աշխարհը, որ սիրեն քեզ, Հիսուսի սիրո մոտ զրոյ ա, նույնիսկ բացական ա, Աստուծո սերը ուրիշ բան ա, Աստված սեր ա, գիտեք մարդը չի հասկանում, ինչ նշանակում Աստված սիրում ա ինձ, թեկուզ գիտի, որ Հիսուս եկել ա, խաչվել ա, բայց չի հավատում դրան, դրա մեջ հավատ չկա, շատ թույլ ա ժողովուրդը, մարդկությունը խոր անհավատության մեջ անկանված, գիտեք, մարդը էյությամբ անհավատ ա, մարդից անհավատ, մեկ էլ մարդն ա։ Ես Սուրբ գրքով բերեմ մի քանի հատ օրինակներ, որ դու համոզվեք։ Ես չեմ բերի օրինակներ, ասենք, իմ նման տկար հավատացյալի վրա, ես բերեմ նես մարդի մասին, որի անունը Աբրամ ա։ Հիմա ես կկարդամ Աբրամի մասին, տեսեք ինչ ա գրած։ Աբրամ էն մարդն էր, որ Աստված ասեց, թող ամեն ինչ եւ թողեց, սավ Աբրամին, Աբրամ, թող քո ազգականդ, երկիրդ, գնահատի երկիրը, որ քեզ ցույց տամ, թողեց ես մարդը։ Հիմա Աստված խոսում ա իր հետ, նայեք ուշադիր, նայեք իր անհավատությունը ցույց եմ տալի ձեզ։ Այս բանը յետքը տեսիլքի մեջ Տերը խոսեցավ Աբրամին սելով. Մի վախնար, ով Աբրահամ, ես քեզի վահանեմ, քո վարձքս խիստ շատ դիլա։ Հիմա Աստված, որ հայտնվի քեզ ասի, ես քո վահանն եմ, Պավել, քո վարձքս շատ խիստ մեծ պտլի, ես կփատմեմ ոտերը, երի ուրախանամ, չէ՞ տես կմտածեմ ես։ Հələ տենանք Աբրամը ոնց ա մտածում։ Ու Աբրամ սա, ով Տեր Եհովա, ինձ ինչ պտի տաս, քանի որ առանց զավակի կմնամ, իմ տանը ստիրողը այս դամասկացի Եղազարն է, նայ սավ Աբրամը, որտեվ ինձի սերուն չտվիր, այմ տանը ծառան ինձի ժառան կլա, եւ ահա Տերոջ խոսքեր անոր վրա եղավ սելով, անկա քեզ ժառան պիտի չլա, բայց ան պիտի լա քո ժառան, որ քու մեջքեր պիտի ելնե։ Ձեզ թումա հավատա՞ց։ Իմի հարց են տալ, ինչի՞ չուրախացա, որ ասես քո վարձքը շատ, ես քո վանեմ, ինչի՞ չուրախացա։ Հենց ասմա, ի՞նչ ես տալու ինձ, քո տվազն ի՞նչ ա։ Մնացակալի չա սուրը։ Աստված ա խոսում է մարդի, դու շատ լսեք, մարդ չի խոսում։ Ես ու Գրիշ չենք խոսում իր հետ, Գրիշ եղբայրը, չէ՞։ Աստված խոսում Աբրամից, ասմա, Աբրահամ, ես քո վահանն եմ, քո վարձքը խիստ շատ մեծ լինի։ Ինքը ի՞նչ ա պատասխանում, ուշադրին եք, ի՞նչ խոսք ասում Աբրամս, ով Տեր Եհովա, ինձ ինչ պտի տաս, քանզի առանց զավակի կմնամ, այդ ինչ ես տալու, որ յանի քո տվազն ինչ ա։ Սա հավատքի խոսքա, թե անհավատության։ Տեսնում եք մարդ, որ անհավատություն անում, չհավատաս, որ Աստված մի սերուն տա իրան։ Հիմի քո համար Աբրամ, մեռար գնացիր, քեզ հետաքրքրա քո ուղտերով կքշեն, կամ ով դինս այդ ուղտի վրա, ասում ես Դամասկասի Եղազարը պտի իմ ունես աշունես, այ մարդ, քո ինչին ա պետք էդի, ես մարդը, որ սենց անհավատություն արե, մենք չենք անի, մարդը սարսափելի անհավատա։ Դամար Ռոմեացիս 11:32 խոսն ա, եթե չեմ սխալվում, ասում ա, ամենին էլ անհավատության մեջ արգելեց, որ ամենուն ողորմի,
անհավատության մեջ արքիլեց, որ ամենուն ողորմի։ 32 խոսք չեմ սխալվում։ Վանզի Աստված ամենան անհավատության մեջ արքիլեց, որպեսզի ամենին ողորմի։ Հիմի առաջի կարևոր բանը, գիտեք ինչ Աստված ուզում համոզինձ քեզ, որ մենք անհավատենք։ Այս ամբողջ հոգով էությամբ անհավատ մարդ ենք, դա պիտի ապացի Աստված։ Դա միջև չքանդի, մենք հավատքի կալացողը չենք։ Հիմի նայեք, այդ նույն Աբրահամը տեսեք ոնց փոխվավ, ոնց քանդվավ այդ անհավատությունը։ Հիմի ասում է Աբրահամը, մի քանի տարի հետո Աստված ասում է Աբրահամին. Աբրահամ, եւ եղավ որ Աստված այս բանի հետ կփորձեց Աբրահամին։ Սավ, ով Աբրահամ, անիկա Սավ, ահա հոսեմ։ Ես պատասխանել լավա չէ՞ ստեղ, այնտեղ մեկ ուրիշ աստեղ ուրիշա։ Անիկա Սավ, հիմա քո սիրած մի հատիկ որդին Իսահակը առ, մորե երկիրը գնա, հոնզանիկա ողջակեզ երել ներ մեկու վրա, զոր ես քեզ կպատվիրեմ։ Աբրահամ ոնց որ ասեց, տակ տոշնե, վսյո։ Աբրահամ արավածոց կանուխ ելավ, իշուն համետ դրավ, ծառաներ առավ, Իսահակն էլ որդին նսրեց, սկի Սառային էլ չասեց, Իսահակին էլ չասեց, ծառան էլ չասեց, դուրս Մորիայի երկիր զոհելու։ Հետաքրքիր է, ինչի ստեղ բան չասեց, ինչի մի հատ չասեց, այ Աստված ջան, դու ասել ես այս սերունդով պետք է երեխա ունենամ, ժառանգություն պետք է լինի, քո որովանի պտուղը, մեջքիդ մեջքի, երանքից ելնողը քեզ պետք է լինի։ Ես ինչ ես խոսում, ինչի մի հատ բան չառաջացավ, որտեւ ինչ էր աղե, հավատքի երեկ է, հավատքի, իրա խելքին չէր հավատում արդեն ինքը, իրա զգացմունքին չէր հավատում, իր երևույթին չէր հավատում, նա հավատում էր Աստծո ասածը, բարի է, հավիտյան բարի է, հետպես, եւ նա հելավ ու արեց։ Տեսնեք տարբերություն ինչքան կա, ուրեմն Աստված, որպեսզի մեր մեջ բարեկամք սարքի, այդ անհավատությունը պետք է սպանի Աստված։ Եվ Աստված այդպես արեց նաև առաքյալների հետ, կարդամ լսեք, 3 տարի քարոզելուց հետո, 3 տարի քարոզելուց հետո կարդում ենք, վերջը 11-ին երևցավ երսեղանը ստաց էին, երեսներին զարկավ իրենց անհավատությունը, սերտերի կարծրությունը, վանզի որոնք իրենք երևցավ մերեն են հարություն առած, իրենք չհավատացին։ Գրեք, Մարկոս 16-14, ինչը զարկավ, այսինքն նրանց բերեց ինչի, որ իրանց անհավատություն ինչ անի, սպանի։ Աստված ուզում է մեզ անհավատությունից ազատի, մինչև անհավատություն չազատի, մենք հավատքի չենք ալրիվ։ Աստված երբ որ ուզում է քո անհավատությունը քանդի, դու կարող ընկնես շատ ծանր փորձությունների մեջ, ինչպես ընկավ Աբրահամը։ Աբրահամին ասին ես կնիկնով, ասեց քուրս է, ասեց այ կնիկ, արի ես երկիրը, կրապաշտ երկիրը, սրանք մարդասպան արուխում ժողովուրդ են, արի քեզ ասեմ, որ իմ քուրը չես, իմ կինը չես, կնիկն էլ համաձայնվեց, քանի անգամ ասեց իմ կինը չես, եսի հավատքից էր գալի, թե անհավատությունից, ընկավ այդ փորձությունների մեջ, մենք էլ ենք ընկնելու, մենք էլ ենք ընկնելու տարբեր փորձանքների մեջ, մինչև խելքի գանք, մինչև հասկանանք հավատն ինչ բան է, եթե մենք անկեղծ մարդիկ ենք, թե չէ խելքի գալացողը չենք, ինչքան ուզում է Հուդային քարոզեին գալքին, մեկը նա խելքի գալացող պտուղը չէր, ինչքան ուզում է քարոզեին Կոր Խաբիրոնին, խելքի գլուխը չէր, ինչքան քարոզեին Գեզիին, եթե այդ խելքի մարդ ես, դու էլ խելքի չես գա, ուզում է քեզ Աստված հափշտակի տանի երկինք բերի, էլի մեկը խելքի գալացողը չես դու, որովհետև դու չես հավատում, որ դու աշխարի ամենաանհավատ մարդը դու ես, դու պետք է իմանաս, որ անհավատ ես։ Պողոս Արաքյալը երբ հավատքի սկսեց գալ, նայեք երբ է գալու ես մարդ հավատքի, նայեք իր մասին էլ է գրած այդ մասին, հանկարծ չմտածեք Պողոսը դեզ բան չունեցի, որ առաջ հայուիչ էի, հալածող էի, ճշնամող էի, բայց ողորմություն կտա, վանզի անհավատության մեջ չգիտնալով արի։ Իմ Պողոսը, Սողոս էր կոչում, քանի տարի մանկուց գամաղելի ոտքը սովորում էր աստվածապաշտություն, չէ՞, ու փարիսեցի էր, հիմի հարց եմ տալիս ձեզ, Պողոսինով կարող ապացել Սողոսին, որ դու անհավատ ես, ինքը հավատում է, չէ՞, ուժեղ հավատացյալը, այդ ուժեղ հավատացյալությունից նախանձից սուրբերն էլ սպանում էր, չէ՞, այդպես չի, բայց երբ որ հանդիպավ Քրիստոսին, ասում առաջ հայուի չէ, հալածող, ճշնամող, որտեվ անհավատության, այսինքն այդ կան տարի ինքը իրան հավատացյալ է եղել, բայց հասկացավ, որ ինքը ինչ է եղել, անհավատ։ Հիմի Աստված է պետք ապացի, որ դու անհավատ ես, թե չէ, թե չապացի, չէ՞, ուզում ապացվի։
Եթե չեք ուզում ապացուցի, հավատքի չեք կատուկ։ Դուք հավատքի գալող պատուխ չունեք։ Տեսեք, նայեք եղբայրներ քրեր։ Տեսեք, հավատքի ինչքան մեծ բան է, ես ուզում եմ սա շատ կարևոր տեսնեք դուք։ Հավատքը դա գաղափար չի։ Ինչ ուզում ես հավատա, բայց եթե չհավատացիր, որ Աստված հոգի եւ կյանք է, իր խոսքը, չընդունեցիր քո հոգու մեջ, որ կյանք է այդ խոսքը։ Եթե հավատք չծլավ սրտիդ, հոգու աչքը, չի տեն արդեն կույրը։ Դրա համար այսօր հարցում ես, եղբայր, հավատում ես, որ ստերը սենց ասում։ Ահա հավատում է, բայց հավատ չունի։ Հավատքը մարդի աչքը բացում է, սկսում է Աստուն հավատքով տեսնել։ Ոչ թե սենց ֆիզիկապես է տենում, այլ հավատքի աչքն է բացվում։ Տենում անտեսանելին, տեսնում Աստու փառքը։ Հավատքը ցույց է տալիս, հրաշք չպետք չի ստեղ։ Ամենամեծ հրաշքը հավատքով Աստուն տեսնելն է։ Ֆիզիկապես տեսնելու մասին չի խոսքը։ Այսօր ստեղ կարող է շատ քույրիներ ֆիզիկապես կերպաներ տեսած լինեն Հիսուսին կամ տեսիլքով կամ այնպես, բայց հավատքը, որ բացում է մարդի աչքը, սա ուրիշ է։ Այս մինչև հավատ չլինի, հոգուդ աչքը չի բացի եւ Աստուն չես տեսնա։ Երբ որ հավատքի աչքդ բացվում է, դու արդեն տեսնում ես երկինքը, տեսնում ես Աստուն, Աստու փառքը, եւ ամեն ինչ սկսում է քո մոտ խավարանալ աշխարհը։ Դրա համար ինչքան ուզում ես հիմա ես, պատկերացեք, ես մորից քույր եմ ծնվել, Պավել ախպեր, հլի մի հատ արեգակին այի, քույր եմ ես, ես էլ քույր եմ, ասում, ուզում եմ շոշափեմ, արեգակին կարամ շոշափեմ, քույր եմ, մորից քույր եմ ծնվել, ես կջոգեմ ինչ բանա կարմիր, սպիտակ, սև, ինչ եմ ջոգելու, մինակ քույրը գիտեք ինչ լավ ջոգելու, ուտելու բաները, նուրջ եմ ասում, ինքը վերցնում, մի հատ հոտակաշում, թե չէ մարդս հա չի տենում, ինչ պիտի խոսա։ Մորից կուրացն վեր, նա ինչ պիտի ասի, նա կարող աս, կարող նա ինձ սենց ասի, ինչ գեղեցիկ ես հակե, տենց հասկացողություն ունի նա, կուրը տենց հասկացող գեղեցիկ, տգեղ, սիրուն, լավ, տենց բաներ հասկանում է, կարա ասի, կուր մարդը կարա ասի, դի գեղեցիկ է, այդպես էլ ովքեր հավատ չունեն, նրանց համար երկինքը գեղեցիկ չի, դրա համար երկնային գեղեցկություն նրանք չունեն։ Ինչքան ուզում ես բացատրիա, սիրուն է, լավն է, հրաշալի է, ուզում ես լացով ասա, ուզում ես պաղատելով ասա, ուզում ես ողբալով ասա, Հիսուսից ուժեղ ասող չկա։ Հավատացին Հիսուսին, հավատք որունները աչքերը կտեսներ, թե այդպես չի։ Այսօր ուզում եմ, որ ձեր հավատքի աչքերը բացվի, սա ամենակարևոր հարցն է։ Հոգևոր կյանքում ամենակարևոր հարցը հոգևոր աչքերը բացվելն է։ Հավատքն է բացում մարդի հոգու աչքերը, որպեսզի նա բարեկամ դառնա։ Դրա համար մենք որպեսզի բարեկամ դառնանք, նորից եմ ասում, ամենակարևոր հարցը հավատքը, Աստծո խոսքը, որպես հոգի կյանք ընդունում ենք, նա լույս է տալիս մեր աչքերին, մեր աչքերը սկսում են Սաղմոս 36-ի իրը, քո լույսով ենք տեսնում լույսը, քո լույսով ենք տեսնում լույսը։